թուղթ եբրայեցիներին, գլուխ առաջին։ Եվ դարձյալ, երբ անդրանքին աշխարհ է մտցնում, ասում է. «Թող երկրպագեն նրան Աստու բոլոր հրեշտակները»։ Իսկ հրեշտակների մասին էլ ասում է. «Նա իր հրեշտակներին հոգիներ դարձրեց և իր ծառաներին կրակի բոց»։ Իսկ որդու մասին ասում է. «Աստված, քո աթոռը հավիտյանս հավիտենից է, քո արքայության գավազանը ուղղության գավազան. Դու սիրեցիր արդարությունը և ատեցիր անօրինությունը, դրա համար Աստված, քո Աստվածը քեզ օծեց ուրախության յուղով ավելի քան քո ընկերներին. Նաև դու Տեր սկզբից երկիրը հիմնեցիր, և քո ձեռքի գործն են երկինքները. Նրանք կորստյան պիտի մատնվեն, բայց դու կաս և մնում ես. Բոլորը պիտի մաշվեն որպես ձոր ձեր և որպես վերարկու. Պիտի ոլորես դրանք հագուստի պես, և նրանք պիտի ոլորվեն, բայց դու միշտ նույնն ես, և քո տարիները չեն պակասելու»։ Հրեշտակներից որին երբևէ ասաց. «Նստիր իմ աջ կողմում, մինչև որ քո թշնամիներին քո ոտքերին պատվանդան դարձնեմ»։ Չէ՞ որ բոլորն էլ սպասարկող հոգիներ են, որոնք ուղարկվում են ի սպասավորություն նրանց, որ ժառանգելու են փրկությունը։ Հիսուս Քրիստոսի Սուրբ Ավետարան ըստ Մատթեոսի, գլուխ 18-րդ. Զգույշ եղեք, որ այս փոքրիկներից մեկին չարհամարեք. Ասում եմ ձեզ, որ երկնքում նրանց հրեշտակները մշտապես տեսնում են երեսն իմ Հոր, որ երկնքում է, որովհետև մարդու որդին եկավ փրկելու կորածը։ Կորուսյալ ոչխարը. Ձեզ ինչպես է թվում, եթե մի մարդ 100 ոչխար ունենա, և նրանցից մեկը մոլորվի, 99 ոչխարը լերան վրա չի թողնի ու գնավոր ունելու մոլորվածին։ Եվ եթե պատահի, որ այն գտնի, ճշմարիտ եմ ասում ձեզ, թե նրա վրա ավելի կուրախանա, քան 99-ի վրա, որ մոլորված չեն։ Այսպես, իմ երկնավոր հոր կամքը չէ, որ այս փոքրիկներից մեկը կորչի։